Տոներին ընդառաջ շնորհակալ լինելու առիթներ շատ կան։ 2025 թվականին հայ-ամերիկյան հարաբերություններն ավելի մեծ առաջընթաց են գրանցել, քան Հայաստանի անկախացումից ի վեր որևէ այլ տարում։ Մեր հարաբերությունները հասել են ռազմավարական գործընկերության մակարդակի։ Նախագահ Թրամփի հետ Սպիտակ տանը կայացած պատմական հանդիպման ընթացքում նախանշվեց մեր համագործակցության շրջանակային տիրույթը, որը տասնամյակներ շարունակ ուղենիշ կլինի մեր ընթացքի համար։ Միասին մենք աշխատում ենք տարածաշրջանում խաղաղության հաստատման շուրջ։ Մեկնարկում ենք նաև նոր հայ-ամերիկյան նախաձեռնություններ տեխնոլոգիաների, էներգետիկայի, կապուղիների և անվտանգության ասպարեզում, որոնք կնպաստեն բարգավաճմանն ու կայունությանը։ ԱՄՆ դեսպանության բոլոր աշխատակիցների անունից շնորհակալություն եմ հայտնում բարեկամության և գործընկերության համար։ Ձեզ և ձեր ընտանիքներին մաղթում եմ ամենայն բարիք։ Թող գալիք տարին լինի խաղաղության և ուրախության տարին։ Շնորհավոր Նոր տարի և Սուրբ Ծնունդ։ And a very happy new year.